Շարքային ոստիկանների շրջանում բուրուն դժգոհություն է հասունանում, որ քաղաքացիներին դիմակ չկրելու համար տուգանելու իրենց վերադրված լիմիտը ավելացրել են։ Եթե նախկինում օրական 10 քաղաքացու պիտի պարտադիր տուգանային, որ համարվեր հանձնարարականը կատարված, ապա վերջին օրերին 5-ով ավելացրել են։ Եթե 15 հոգու չեն տուգանում, գիշերը 12-ին են թողնում տուն գնան։ Իսկ եթե տուգանում են, որ պահին ուզում են գնում են։ Ոստիկանությունից բնականաբար կհերքեին այս տեղեկությունը, ուստի մեկնաբանություն չխնդրեց հրապարակը։ Քանի որ իրականությունը ավելի խոստուն է և շատերին ավելի հայտնի, քան պաշտոնական հերքումները։